համարով Երևան քաղաքում հանրապետությունում վարորդ կա։ Այդքան կա սպիտակ համարով, որոնք նույնպես մեր քաղաքացին են, որոնք նույնպես հարգանքի։ Ասում եմ անգերներն են, ոչ թե միայն մեր քաղաքացիներն են։ Բայց հիմա դու իրանց դեմ ես խոսում։ Այս պահին դու խոսում ես Սպիտակ հավասարդաշտը չի կարա ոչ մեկին դեմ լինի։ Հավասարդաշտը, եթե իրանք մեր ընկերներն են, ուրեմն իրանք մեր հետ էլ հավասար պետք է լինեն։ Մեկ էլ մի հատ խորհուրդ քեզ։ Փորձին ինչ չընդհատես։ Ես քեզ չեմ ընդհատում։ Մի խոսքը վերջացնեմ, երբ հնարավորած թողեմ ընդհատել ինչ։ Ուրեմն լսի ասեմ։ Փորձի չընդհատես, Գևորգ ջան, միտքս մինչև վերջ լսի, հետո ավելացնու։ Գևորգ, այն ինչ որ արվում է այսօր կառավարությունում, ալվում է բոլորի համար։ Երբ ոստեղ հավաքված են, հիմա հաշվենք։ Վերջում ես հաշվելու եմ մարդկանց քանակը, ովքեր են հավաքված։ 30 հոգի հավաքված են, խոսում ենք 5000-ից 6000-ից ավել մարդու համար, որոնք այլ բան են պահանջում։ Իրականում Հայաստանի Հանրապետության կառավարությունը իոկու տաքսիստների որոշումը կայացրել ու զարմանալի է, որ դու շարունակում ես այդ թեման, ու մենք գիտենք ինչի համար։ Գիտենք ինչի համար է շահունակում։ Դուք ուզում եք ասեք ստեղ ինչա։ Ես որ եկա տաքսիստներին ինչ ասեցի։ Ասի բարև ձեզ, այս են խապնված մեր տաքսիստներն են, որ մարդկանց կողմից խապնվել են։ Ոչ, անձերի կողմից։ Նկատի ունեք, որ 5000 իրանք վճարում են դա, բա պետությունն ինչա իշքան է խապում։ Լսի, ուրեմն 5 տարի պետությունը երբեք չի խապում։ 5000 դրամ ես մարդկանցից ամսական փող աշխատելու համար բերել ես 32 հաշվետվություն, որ իրա հաշվետվություն իրանցով ա տալիս։ Տաքսիվալոս, թե՞ս դու։ Չէ, ես հասա։ Ինչ են տալի, ուրիշը են տալիս դա։ Մի ընդհատի, լսի, մենք վերացել ենք ընդհանրապես ԱԶՆ-ներին ամսական։ Ինչքան գումար էիս տալի, որպեսզի քո հաշվապահական թղթերը ներկայացվի հարկային տեսչությունը։ 3000 դրամ։ Հիմա էս մարդը այդ 3000 դրամն էլ չի տալու։ Էդի նույնը մտ էդ 5000 չի տալու քեզ։ Քանի որ դու կոստնում ես այդ 3000 դրամը, որ ոչ թե իրանց կողմից այլին կողմից, դու չէ, դուք։ Ուրեմն դու քանի որ այդ 3000 դրամը քեզ չեն տալու, քանի որ այն 5000 դրամը քեզ չեն տալու, դու ամսական սեփականատեր 8000 դրամ կոստնելու համար 30 հոգու գերես։ 5000 դրամը կոստնելու համար մարդկանց բերել ես տանը։ Ոչ, ոչ, պարոն Բեկլարյան։ Հիմա ձեզ ձեր ասում եք, ուզում եք գողարկեք պետության անգործունեությունը, դուք այո, որ ես 5 տարում։ Ամբարո բաներ մի խոսք։ Ամբարո չի դա իրականությունն է։ Ես փողալքում ոչ մի բան։ Եթե ես Ինչի՞ք ստրել կեք փողը։ Ուրեմն լսի, 9 ամիս աշխատում եմ նախարար, 9 ամիս ես կամ որ տաքսի վարորդներին անձամբ եմ հանդիպել, ու ես կամ որ տիրապետել եմ, ու ես կամ որ փորձել ենք իոկուտ ես մարդկանց հարց լուծենք, չեմ թողա ոչ մի անձ ես մարդկանց հաշվին գումար աշխատի։ Ես էլ դրանցից մեկը դու ես, դրանցից մեկը Տիգրաննա, դրանցից մեկը լսի, դու չեմ տալ, որ օրենք ընդունվի ու չկատարվի, որը միջև հիմա չի կատարվի։ Հիմա իմաստը հասկացաք ինչու՞մ է։ Այս տաքսի վարորդները, այս իրենց պահանջը, որ այս մարդկանց գումարները ամսական 8000 դրամ գանձ են ներկայացնում, պարոն Բեկլարյան։ Իսկ մենք զրկել ենք այս մարդկանց բիզնեսից իոկուտ տաքսիստներին։ Այսինքն տաքսիստները ամսական որ տալիս էին այս մարդկանց 3000 դրամ, դուք լսեցիք, որ մարդն ասեց, ամսական 3000 դրամ տալիս էինք, որպեսզի հաշվապահական թղթեր ձևակերպեն, տաքսի վարորդը ինքան անձամբ հաշվապահական թղթեր չի կարողանում ձևակերպի։ Այս մարդիկ կազմակերպել են, իրանք ձևակերպում են, իրանք վերցրել են այդ 3000 դրամները, 3000 չի, ավելի շատ է, ավելի մեղմ ասեց վարորդը։ Վերցրել են այդ հաշվապահական թղթերը, ներկայացել են հարկային, այս մարդկանցից գումար են գանձել։ Բուժ ծառայության համար ամսական 5000 դրամ փող են վերցրել, սենց մի հատ պեչատ են տվել, տվել են այս մարդկանց 8000 դրամ այս պահին յուրաքանչյուր տաքսիստ 5-ի մեջ է մտնում։ Չի կարա տենց բան։ Դենը հարցրեք կողքները կանգնած։ Նոր օրենքով բուժ զննություն են անցնելու։ Բացի ոչ, բացի ստեղի կանգնածներից, բացի ստեղի կանգնածներից յուրաքանչյուր դեղին համարի դու զգանք տաքսու վարորդին հարցնենք, անցած անգամ ես Տերյան փողոցի վրա, կար մարդ ստեղ, որ Տերյան փողոցում իմ հետ զրուցում էր, 13 հոգի տաքսի վարորդ, երևի այս մարդկանցից շատ, հարցրել եմ, ինչքան գումար եք տալիս ամսական
ԱՏԾ-ի այդ հաշվապահական վճարումների համար ասել են 10,000 դրամ, իշքան բուսծառայության համար ասել են 5,000 դրամ։ Հիմա կարող է այլ կազմակերպություններ էլ կա, Գևորգի մոտ երևի 3,000-ը, այնտեղ 15,000-ը, բայց մենք դա ենք վերացրել։ Մենք վերացրել ենք դա, ու եթե տեսնում եք, մենք ունենք շատ տաքսի վարորդներ, ստեղ հավաքվել են ընդամենը 26 հոգի, որովհետև մնացած բոլորը գիտեն, որ այդ որոշումներն ընդունվել է իօքուտ իրենց, իօքուտ իրենց ընդունվել է, այդ բոլոր վճարումներից ազատվել են, ազատվել են այս մարդիկ։ Բուժարան, միգուցե խնդիրը նաև որ ստվերի, որտեղ ֆիկտիվ է դա, ոչ մեկին, այո, թուղթ էին վաճառում։ Այդ ստվերում գործող տաքսիները կսկսեն աշխատել և իրենց կխանգարեն, հա, դա է։ Ոչ, հիմա բոլորը մտնելու են օրենքի դաշտ։ Հավասարություն, հիմա չի տարբերվի օրինական անօրինական տաքսիստ։ Ինչքան գումար մոտավորապես խնայելու տաքսիստներ ամսական։ Ամսական 15,000 դրամ, իմ սուբյեկտիվ հաշվարկով, որովհետև ես անհատների հետ եմ խոսել, այլ թվեր են ասում։ Լուրջ հարցման բան ունես։ Ոչ, այդ գումարները չես մուծելու։ Ձեր ասած գումարը ասեցիք 15,000, հենց նա ինչ ասել։ Հա, դա պարզվում է, ես հիմա այդքան եմ մուծում, դա նշանակում է չես մուծելու, բացարձակ ոչ մեկ։ Պաստորեն, դու չգիտես ոչ չես մուծելու, պետության չես, սեփական բիզնես։ Չէ, հարկերից ես դու հարցնում, հարկեր, տեսա։ Չէ, նոր պարոն Բեգլարյան, ոչ ծառայության համար իշքան գումար ես մուծում։ Ես ամսա վճարում եմ 18,000, որից 15,000-ը, 15,000-ը դա 5,000 եկամուտահարկ, 10,000 ինչ-որ հարկ։ Պենսիոնին ա գնում արտոնագրային վճար, արտոնագրային վճար 5,000-ը չես վճարում, պետական էլ այդ 5,000-ը չես վճարում, վճարում ես 12,000 դրամ ամսական, այն մնացած գումարները բուսարայություն, ծեղ զննում, հաշվապահական չես գումար վճարելու։ Պարոն Բեգլարյան, պարոն Բեգլարյան, ինձանից խնդրել են մի քանի բան, ու ես միշտ ասել եմ, որ դեղին համարներով վարորդները համարվում են մեր հանրապետության ամենապարտաճանաչ մարդիկ, որովհետև երբ օրենքը ընդունվել է, ես մարդիկ մի անգամից մտել են օրենսդիր դաշտ և փորձել են համապատասխան մեր հանրապետության օրենքների աշխատել։ Ի տարբերություն այս մարդկանց, մարդիկ կային, որոնք չէին ուզում մտնեին օրենսդիր դաշտ, միշտ, ու քանի որ կանոնավոր մարդիկ համարվում էին այն մարդիկ, ովքեր դեղին համարներով էին, նախարարությունը ընդհանրապես մեր բոլոր գերատեսչության աշխատողները փորձեցին իօքուտ այս մարդկանց լուծեն այն խնդիրները, որոնք բարձրացել են նախարարությունը, մեկը քո գլխավորությամբ եղել է, չլինի դեղին համար, ինչի չլինի, որովհետև մի ոպե դեղին համար չլինի, որովհետև ես աշխատանքից հետո ուզում եմ մեքենա տամ տղայիս, եղբայրս։ Իմ գլխավորությամբ դες բան առաջարկ չի եղել, պարոն Բեգլարյան։ Դու չես առաջարկել դեղին համարների տերերը։ Ինչի համար չէին, ինչի համար չէին ուզում դեղին համար, դա եմ ասում, որպեսզի իրանք տան անդամները կարողանան աշխատանքից վաղեմության բան եք ասում, պարոն Բեգլարյան։ Երբ որ դու ինձ չընդհատես, ես կասեմ նաև 10 տարվա վաղեմության բան, որովհետև ես տեղից այս քաղաքից չեմ բացակա, այդ 10 տարվա առաջվա խնդիրներն էլ գիտեմ, անկախ նրանից տրանսպորտի կապի նախարար եմ աշխատել, թե ոչ։ Դեղին համարի տերերը, ովքեր օրենքով աշխատում էին, հարց են բարձրացրել նախարարության շեմին, 15 հոգի իմ հետ զրուցել են, զրուցել եմ Տերյան փողոցում, զրուցել եմ հրապարակում, մարդիկ ասում են, պարոն նախարար, մենք ուզում ենք մեր իսկ սեփական մեքենան, օգտագործենք նաև սեփական խնդիրներով, գնանք հարսանիքի, գնանք, հիշում եմ այդ մարդու ասածը, խնամուս տուն, աղջիկ ուզելու, չեմ ուզում, որպիսի դեղին համարներով գնամ այդ մարդկանց տուն, ինչ կլինի, որ դեղին համարները վերացվի, որ չլինի։ Երկրորդ, մենք ուզում ենք բժշկական թույլտվության համար, որ բուս զնում ենք, իբրև թե անցնում, գումար չգանձվի, մենք վատ տեխնիկական ստուգում չենք ուզում անցնենք ու 10,000 դրամ գումար վճարենք չգիտես ում։ Այս բոլոր հարցերը քննարկվել է, ու հիմա որ ներկայացնում ենք այս կառավարության որոշումը այս փոփոխություններով, այս մարդկանց իօքուտ խնդիրներ է լուծվել, ստեղ հավաքվածների, եթե կան դեղին համարներով
Ես գիտեմ, որ ապանել, ապանել անուս մնացական։ Մնացական։ Ալիս ենս պայմանավորենք, իմ հարցերին ուզի պատասխանի, ես եմ քո հարցերին ուզի պատասխանի։ Եթե խոսափում ես հարցուրիշ մարդուց, կոնկրետ ամսական իշքան ես տեղ զնման, բուժ զնման համար վճար է, եւ տարեկան տեղ հասմոտը դա ուրիշ խնդիր է, դա թող։ 5000 դրամ, թե բուժ զնման, թե տեղ զնման։ Հիմա եթե ամսական այդ 5000 դրամը չես վճարում, լավա թե վատա։ Լավա։ Բա ինչի՞ համար ես բողոքում։ Ես ին բողոքում ուրիշ տեղ եմ։ Որտեղ է։ Ոչ թե տեղ զնման կամ բուժ զնման մասին է խոսքը, այլ չէ, մի րոպե։ Տեղին համարները, որ այսօր դու ունես, վճարել ես 17000 դրամ։ Քանի տարի պետք է օգտագործես։ Իշքան քշես։ Իշքան քշես։ Եթե այսօր մենք քեզ հնարավորություն ենք տալի ամսական 15000 դրամ մոտ չվճարես, քանի ամիս հետո է այս քո տեղին համարի վճարած գումարը միուսով սահմանափակվում։ Դրա մասին խոս չկա։ Ինչի մասին է խոսքը, բա։ Լավ քես հարցը։ Մինոպե ճիշտ է գտել, բայց ու թույլ կտակ ձևակերպը, պարոն Բեգլարյան, ընդհանուր կարծիքը, ես մենք մի ժամ առաջ հավաք, բացի ես ես ուզում եմ բացի դրանից դուրս։ Եթե որևէ մեկը ես ուզում եմ յուրաքանչյուր ամեն մեկի հետ ստեղ համաձայն եմ, ես վերջած ձևակերպեմ ամեն մեկ արտահայտ կարծիքը։ Միշտ չի, միշտ չի ձևակերպեմ, որ հայագրողներն է հասկանան, պարոն։ Դուք ներկայացրիք կառավարության տեսակետը, թույլ տվեք ներկայ տարակուսում եք, շատ ճիշտ եք անում, ես է ձեր ընտեղը կնեի, տարակուսեի, թե այ ախպեր, ես մարդիկ էին վախտին այս բաներն ասում, հիմա ինչի անանգստություն, թողեք ձևակերպեմ երկու բառով։ Ես թողելու եմ, ոչ թե ձևակերպես, այլ լրագրողների հետ մի քանի ժամ զրուցես, թող ես իմ հարց ու պատասխանը տամ ժողովրդից, լրագրողները լսեն, ինձ թվում է այս դիսկուսիայի միջոցով լրագրողներն ավելի ըմբռնելի կլսեն, կհասկանան, քան քո ներկայացածը այս թղթով։ Այս թուղթը տուր ես մարդկանց, ու եթե ես մարդկանց շահերն ես պաշտպանում, պաշտպան ինձ, ոնց որ ես եմ քո հետ անթուղթ խոսում։ Պարոն Բեգլարյան, այսինքն, եթե թուղթ չկա քո մոտ, նշանակում է դու լավ տիրապետում ես։ Այդ թուղթը նրա համար է, որ քանի անգամ ուղել ենք վարչապետին, տեղ չի հասնում, թե ինչ չենք հասկանում։ Հիմա մենք իհոքու ժողովրդի ենք ուզում։ Այո, ես չեմ ներկայացնում այս պահին ինչ որ մեկի շահերը, ես ուզում եմ ներկայացնել որպես տրանսպորտի կապի նախարար, ներկայացնում եմ տաքսի վարորդների շահերը, դու ինձ հակառակը պնդի, որ ես չեմ ներկայացնում։ Ուրախ եմ, լավ, ուրախ եմ, պարոն Բեգլարյան։ Այո, մեկին առաջ կհաշենք, հարցնենք, որին ես ուզում հարցնենք, ասա։ Որին ուզում եք։ Մատը ցուս։ Որին ես ա սկսել եիք հարցերեք։ Ես ա սկսել եիք։ Արի ստեղ։ Արի, արի Վիկտոր։ Վիկտոր, բարի։ Հիմա մեր տաքսի վարորդների բողոքը առաջինը կայանում է նրանում, որ դեղին համարները ինչ եք վերացնում, ճիշտ է։ Չէ, դրանում չի կարող։ Օրինակ, ըստ քեզ, նրանում ըստ ինձ, ես 4 տարի դաշտում եմ արկային, ես վերել եմ դաշտ, ինձ չէր, որ ես ուզում եմ դաշտում ունենալ։ Շատ դժվարությամբ, շատ մեծ ծախսերով ես մտել եմ այդ դաշտի մեջ։ 4 տարի ես արկեր եմ ուզում։ 4 տարի իմ հետ հավասար ուրիշ վարորդներն են ուզում, որոնք ոչ ես դաշտում են, ոչ էլ հարկեր են ուզում, էդի մի կոմի վրա։ Ես ուզում եմ ուղղակի հավասարություն։ Դեղին համարներով պարզերում է, որ տաքսին։ Էլ ինչ ես ուզում, ձևակերպի, հավասարություն։ Հավասարություն։ Հետո? Մեկ, մի թեթև գոնե հարկերի իջացում, որովհետև նորից բարձրել են։ Երրորդը։ Ժողովրդը դեղին համարներին սովորել արդեն, կներեք, ասեցի։ Ընդհատել չի կարելի։ Այո, կներեք։ Երրորդ։ Տվյալ պայմանից չի գալի
մտքից, բայց բացի այս երկու հարցապնդումից, այլ հարցապնդում ով ունի? Դեղին համարներին սովորել են, պարոն գեր։ Դեղին համարներին սովորել են 3։ Եվ ուզում ենք թողենք դա։ Դու ապա արձակալությունը մեզանից մոտ 40% եկեք ապան թողենք, ավել գումարը վերցնենք, եկեք ապան թողենք այս ոլորտից, հետո հաջորդ քայլը ապան քննարկենք այս մեր ոլորտում, այս երեքից։ Այո, երրորդը ամենակարևորն է, երրորդը ամենակարևորն է։ Այո, այլ ավելացում ունի պարոն Դոստունյան, Դոստուրյան, որտեղ դա վստահություն է ձեր բերում ժողովրդի մոտ, հերրից որ տեսնում են դեղին համար էլ չկա։ Ուրեմն երեքի պատասխանը տալիս եմ, արդեն դիտնա պարոն Բեգլարյան, ո՞րն է։ Որ ասենք պատվիրատները կանգնացնում են, մենք աչից վերցնում ենք, հետո ձախ շարք չեն կարող երկրորդ շարք գնալ, տեսախցիկը նկարումա սեպտուխտը հետևից գալիս է, եթե ուրիշ հարցած հավ մի դոպե մի հատ հասկանանք, մի հատ ձևակերպ որպես պես է ասում տաքսին, հա, եթե ուզում ես բապա ինչ որ մարդ վերցնես ճանապարհից, արկելված տեղը կանգնա, արկելված ասենք ոսկի կանգարիզում անես, դա արդեն խախտում հիմա ցես տես ինքնասպան սա դելֆինային սա մեկ էլ ապան դա այլ ոլորտի խնդիր է, դրան անդրադառնալու ենք, ճանապարհային ոստիկանության հարցերն է, դա առանձին էլի, ինչի եթե սխալ է այդ հարցերը լուծենք, իհարկե, բայց դրանեմուսը կարմիրի տակով կարա գնա ասենք, հավտուսը դա իսկ քո հարցը մեկ էլ ապայի հարցը հիշում ենք, անցնում ենք այս երեք հարցից հետո, լավ, պայմանավորվանք, ուր այն դախտավեն, անունդ ո՞նց է, Վիկտոր, առաջի հարցը, որ դու հավասարություն ես ուզում, կառավարությունը այս պահին քո խնդիրն է լուծել, եթե վերացնում ա դեղին համալները, էլ չի լինում անհավասար դաշտ, այն որ դու 4 տարի եղել ես անհավասար դաշտում, ես դա ընդունում եմ, արդարություն է պետք պաշտպանել, մենք արդարությունը պաշտպանում ենք, երբ որ վերացնում ենք դեղին համալները, ընդհանրապես բոլորը լինում են արդեն նույն դաշտում, այսի առաջինը քո ստեղ կա միայն բարոյական մոտեցում, որ ինչի ես պետք 4 տարի աշխատեի օրենքի դաշտում, մնացածը չաշխատեին, բայց քո պահանջը հավասարության այս որոշումով լուծվում է, համաձայն ես թե չէ, ստից հարցը բխում, բխած հարցը ուզում եմ լսել, խնդրի, ուրեմն եթե իրանք դեղին համարներով մեզ հավասարություն չեն կարացել ստեղծել, ո՞նց է ստեղծել սպիտակ համարներով, կպցրած ինչ-որ թղթով ապակով, որովհետև դեղին համարը իրանից գումար է պալունակում, ձեր այդ ստեղծած համարը ծախելու գումարը ամբողջ 4 տարվա, դե հիմա դու հասկացալ, որ ամբողջ Հայաստանի Հանրապետությունը իշքան դեղին համարով կա, այդքան սպիտակ համարով կա, որ որոշ մարդկանց համար դա ծիծաղալի գումար չէ, գիտեք այդ 17,100 միջ չէ, դե ես էլ էի զարմանում, բայց փաստորեն դուս եկա, որ 17,000 դրամ մարդիկ կային, ոչ չէին վճարում, թույլ կտաք ես պատասխանեմ այդ հարցին, ճիշտ է թե չէ, բայց երբ որ դա վերանում է, դա քո իսկ պահանջն է, որ լինի դաշտում հավասարություն, երկրորդ հարցը ի՞նչ է, երկրորդ հարցը հարկերի իջացում, հարկերը իշխանով է բարձացել, ձեզ ներկայացել են ամսական 500 դրամ, դե 5000 էլ եկամ, եթե չէ, դա որ բաժանում ես կոնկրետ ամիսների վրա, ու մենք եթե սոց վճարը չենք տալի 5000 դրամի, նստում որ գումարում ես իրար, ամենաառաջի հարկի վրա ամիսը 500 դրամ է բարձացել, երբ որ մենք քեզ էս մի կողմից, երբ որ դու բուժ ծառայության գումար չես վճարում, եթե բուժ ծառայության վճար չես վճարում, ամսական 5000 դրամ է շահում, բուժ ծառայության եկամտա վճարում, դե ուրեմն խախտել ես մարդկանց օրենքը, ես մարդկանց օրենքը չեմ խախտել, մարդկանց օրենքը, ես մարդկանց այդ պայմանագիր ունեմ, որը համար է վճարվում, համարիչները բոլորի վրա է ազդում, բոլորի սերվիսների օֆիսի բոլորի իսկ եփա է դրամանա դուրս գալու ապրիլի 1-ից անցնենք, հա, արդեն դրանց չանցնես, կարո՞ս պայս այդ փոսեփականությունը, հա, շատ դուք ասա դոստու, պարոն Բեգլարյան, բաղոն նայեք անհանգստությունն ինչու՞ն է,
Մարդիկ ասում են ընկերներ վախտին, որ մենք ենք այս նույն բաները ասում, դուք այն ժամանակ պարտադրեցիք դեղին համար։ Չէ, եկել եմ քեզ լսենք, դուք գնանք որոշումը կայացնենք։ Մինչև քեզ հաուլավոր մարդկանց է լսվել։ Հաուլավոր մարդը որոշումը չի, մենք որոշում ենք։ Հիմա որոշում ենք քո գլխավորությամբ։ Կլինի։ Դուք ձևակերպեմ, ձեր ասածն եմ ասում, ինչ որ ձեզնից լսել եմ երկու բառով ձևակերպեմ։